Անցնում ենք օրակարգի 13-րդ հարցի քննարկմանը Հայաստանի Հանրապետության և Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկի միջև Հյուսիս հարավ ճանապարհային միջանց Սիսիան Քաջարյան հարավային հատված վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին։ Զեկուցող տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար պարոն Սանոսյան, խնդրեմ պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգով փոխվարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ ներկայացված նախագծով Հայաստան Հանրապետության և Վերակառուցման և Զարգացման Եվրոպական Բանկի միջև Հյուսիս հարավ ճանապարհային միջանց Սիսիան Քաջարյան հարավային հատված վարկային համաձայնագրի ստորագրման առաջարկությանը հավանություն տալու մասին է կառավարության որոշման նախագիծը։ Այսպիսով Սիսիան Քաջարյան շուրջ 60 կիլոմետր նոր ճանապարհ հատվածը մասնատել ենք 3 հատվածների՝ հյուսային, Բարգուշատի թունել և հարավային հատված, 27 կիլոմետր, 86 կիլոմետր և 24.2 կիլոմետր հատված։ Այս նախագիծը վերաբերում է հարավային հատվածին, 24.2 կիլոմետր հատվածին։ Ընդհանուր առմամբ այս նախագիծը, ինչպես գիտեք, 60 կիլոմետր հատված է և արկա 118 կիլոմետր ճանապարհը կկրճատի կդարձնի 60 կիլոմետր Քաջարյանից մինչև Սիսիան, և արկա միջինում 50 կիլոմետր ժամ արագության հատվածը կդարձնի 100 կիլոմետր ժամ, որն էլ լիական հարմարավետություն կստեղծի, անվտանգություն ամբողջովին այլ որակի ճանապարհ և ենթակառուցվածք կունենանք իր տնտեսական, տուրիստական և այլ առումներով։ Ֆինանսավորման համար վարկային ընդհանուր միջոցները մոտ 373 միլիոն եվրո է, որից ՎԶԵԲ հետ 236 միլիոնի համար է նախատեսում կնքել այդ համաձայնագիրը։ Ճանապարհ հատվածը կանցնի Քաջարանի, Լեռնածոր գեղի և նոր Աստղաբերդ բնակավայրերի մոտով և կմոտենա նախատեսվող կառուցվող Բարգուշատի թունելի ելքամասին։ Այս հատվածում կա ևս 5 փոքր թունելներ և 11 կամուրջներ։ Ընդհանուր առմամբ շինարարության համար նախատեսվում է մինչև 2030 թվական ժամկետ և ևս 2 տարի հավելյալ այլ պատասխանատվությունների կամ եթե թերություններ լինեն դրանց վերացման համար։ Առաջարկում է այս վարկային համաձայնագրի ստորագրմանը հավանություն տալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան, ինչպես դուք նշեցիք, սա ըստեղության այդ կարևոր ճանապարհահատվածի 3 բաղադրիչներից մեկի ֆինանսավորման համաձայնագրի վերաբերյալ է, կտեղեկացնեք նաև, թե մյուս 2 հատվածների վերաբերյալ ինչ առաջընթացում ենք և մեր առաջիկա պլանները որոնք են։ Շնորհակալություն, մենք բոլոր 3 հատվածներում ունենք գործընթացներ, ընդհանուր առմամբ բոլորը միասին 708 միլիոն եվրո է վարկային մասը, և համագործակցում ենք առանձին լոտերով հյուսային մասի մասով, թունելի մասով և հարավային մասով։ Մյուսները նույնպես մոտենում ենք այս փուլին, սա առաջի փուլն է, որ կարողանում ենք արդեն համաձայնագիրը կնքել, առաջիկայում նաև որոշ գործընթացներ իրականացնելուց հետո և թունելի մասով կառավարությանը կընտրենք հավանություն տալ գործընթացին, որպեսզի կարողանանք առաջ գնալ և հյուսիսային մասով։ Այսինքն բոլորը ընթացքի մեջ են որոշակի հերթականությամբ։ Շնորհակալություն, պարոն Սանոսյան։